Այսինքն դուք լուրջ մտածում եք, որ օրինակ հայրս, ով 2008 թվականից նախագահ չի հանդիսացել, պետք է գա եւ բանավիճի նրա շուրջ, թե 2023-ին Արցախը ով հանձնել, լավ, սա դուք լուրջ եք համարում։ Կամ այսինքն լուրջ մտածում եք, որ 30 տարի բոլորը բանակցում էին Արցախը տալու հետ կապված, բայց այ մենակ հանճարեղ Նիկոլ Փաշինյանն դա հաջողվել։ Արցախը տալու համար ընդամենը պետք է անել այն, ինչ դուք արել եք, ճանաչել այն Ադրբեջանի կազմում։ Պատկերացրեք, օրինակ ինչ որ մեկը ասում է լուսնի վրա կյանք կա, այ գիտնականներ, աստրոֆիզիկներ, եկեք բանավիճենք դրա շուրջ։ Նրանք ասեն, ու դու հիմար չես։ Ու ինքը ասի, այդ տեսակ իրանք չեկան, ուրեմն ես ճիշտ եմ։ Երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի անվան շուրջ հյուսված 4 միլիարդ դոլարի միֆին է նաև անդրադառնում Հայաստան խմբակցության падգամավորը։ Պնդում Քոչարյանների ընտանիքը կարող է ներկայացնել իր ունեցած ամեն մի լումայի օրինականության հիմնավորումը։ 4 միլիարդի հետ կապված, չգիտեմ, բանկեր, օդանավակայան, հանքեր, սպայկա, հիվանդանոց, ինչ սուտ ասես տարածվել է։ Ես չգիտեմ, մեր նորանկախ պատմության շրջանում ավելի շատ սուտ ու գեղցիկ ու sense դեմոնիզացիա ինչ որ մեկի հանդեպ ավելի իրականացվել է, քան մեր հետ կապված։ Ոչ մի հանցավոր ճանապարհով ձեռք բերված որևէ գույք չկա եւ չկա գետ մեկ լումա, որի օրինական բացատրությունը մենք չունենք։ Լևոն Քոչարյանը վերահաստատում է իր ընտանիքը ունեցվածքը պահելու համար իշխանության հետ լեզու գտնելու խնդիր չունի։ Սիրելի հայրենակիցներ, ունեցվածքը պահելու համար կամ պիտի խելոք վերընկնես տեղը, փորձես լեզու գտնել իշխանությունների հետ, կամ պիտի ամեն ինչ վաճառես թողնես գնաս։